Ողջույն բոլորին, ձեզ հետ է SEV-ի բաղադրատոմսերը։ Այսօր մենք պատրաստելու ենք մի նոր շերտավոր գաթա, որի բաղադրատոմսերը մենք ձեզ կներկայացնենք, և որի համար անհրաժեշտ է մեզ հետևյալ բաղադրիչները։ Առաջին հերթին ես պետք է պատրաստեմ խորիզը, որի համար ինձ հարկավոր է 100 գրամ փափկեցված կարակ, որը պետք է լավ հառեմ, որպեսզի բացվի, և 250 գրամ շաքարավազ, որը մաս առ մաս կավելացնեմ հալածված կարագի վրա։ Այն լավ պետք է հարել, որից հետո վրան կմաղեմ 300-350 գրամի չափ այլուր և կխառնենք այն, որպեսզի լավ ամբողջ մասան խառնվի մեկը մյուսի հետ։ Մեզ հարկավոր է լինելու 1 թեյ գտալ հեղուկ վանիլա կամ փոխարենը 1 տուփ փոշի վանիլա, որը որ կունենաք, այն լավ կխառնենք, կտեսնենք, որ այն պատրաստ է, ձեռքով կսեղմենք, կտեսնենք, որ այն կպչուն է, շատ լավ է, բայց թեթևակի հպումից այն փխլվում է, նշանակում է, խորիզը լավն է։ Կպատրաստենք խմորը, 2 ձվի դեղնուց, այն կհարենք թեթևակի, որպեսզի բացվի, կավելացնենք վրան կերակրի աղ, ինչպես նաև կիտրոնի աղ, այն պետք է հարել, որպեսզի աղերը լուծվեն, և վրան կավելացնենք 2 բաժակ գոլդ ջուր, կարելի ասել գոլից փոքրինչ տաք, և արագորեն պետք է խառնել, որպեսզի լուծվի դեղնուցը, չկպչի, չկոշտանա, կմաղենք վրան 600 գրամի չափ այլոր, և ձեռքի հարիչով այն լավ կփորձենք ունցել, որքանն արա ձեռքի հարիչով կանենք, որից հետո կաշխատենք ձեռքով, խմորը պետք է լավ ունցել, լավ աշխատել վրա, և հետո արդեն երբ հարմար է կդատարկենք սեղանի վրա և կշարունակենք մեր հունցելը, պետք է լավ հունցվի, խմորը պետք է ստացվի շատ փափուկ, էլաստիկ և ձեռքերին չկպչող խմոր, եթե մենք ստանում ենք խմորը այդպիսին երկար աշխատելուց հետո, նշանակում է խմորը պատրաստ է, այն կծածկենք սննդային թաղանթով և կթողնենք 1 ժամ հանգստանա, 1 ժամ հետո սեղանը թեթևակի կայլրոտենք և խմորի գունդը կդնենք սեղանի վրա, ձեռքի թեթևակի շարժողում հենց այսպես կբացենք և մի փոքր տարածքի վրա կտեղադրենք 130 գրամ կարակ։ Տեղադրելուց հետո մենք պետք է խմորի եզրերը հավաքենք և փունջ սարքենք։ Թեթևակիորեն եզրը կհավաքենք և կարի վրա այլուր կանենք, կշրջենք, խմորը կթողնենք մնա հանգստանա ևս 1 ժամ։ Ձեռքով կսեղմենք, կհավաքվի իրար վրա գունդը, կթողնենք կմնա, և հերթով մնացած 2 գունդերը նույնատիպ կկրկնենք։ 1 ժամ հետո մենք պետք է այս 3 գունդը նորից բացենք, առաջի անգամ, երկրորդ և երրորդ, որը ձեզ ցուցադրեմ միայն 1 գունդը, որը բացում եմ 3 անգամ, 3 անգամ իհարկե հանգստանալով 45 րոպեն 1, այսինքն խմորը կարակով կլեցոնենք, թողնենք կմնա, և 45 րոպեն 1, 3 անգամ խմորը պետք է նույնատիպ բացել, նույն ծալվածքով և նույն տիպի փակել, շարունակել 3 անգամ։ Կարևորը, որ խմորի եզրերը հավասար լինի և չկպչեն իրար, կփաթաթենք, թողնենք ևս հանգստանալու, կբացենք 2-րդ անգամ, և կբացենք 3-րդ անգամ։
Եթե խմորը մենք այժմ միանգամից չպիտի օգտագործենք, ուրեմն կարող ենք տնել փակելուց հետո խմորը, կարող ենք դնել ցելոֆանե տոպրակների մեջ, ծննդային թաղանթով, ծածկենք եւ դնենք սառցակցիկը, մնա քիչքան որ ցանկանում ենք, կարող ենք թողնել 3-ից 6 ամիս մնա, բայց բնականաբար այդպես երկար չենք թողջի, իսկ եթե հարկ լինի, կարող ենք բացել ամիջապես առանց սառեցնելու։ Իսկ հիմա, քանի որ խմորի մնացած մասը երկար չպետք է մնա, չեմ օգտագործելու, դնեմ սառցակցիկը տոպրակներով, բացեմ խմորից 1 գունտ եւ որը պետք է լցոնեմ խորիզով։ Եթե նախապես տեղեկացնեմ, որ եթե սառցախցիկից հանում ենք, մենք պետք է խմորը թողնենք սառնարանի վերևի հատվածում, թողնենք, որ ինքնուրույն խմորը հետ գա, նոր որից հետո կարող ենք անել եւ բացել։ Իսկ հիմա բացած խմորը ես պետք է նախ առաջ հերթին սպիտակուցը, որ մնացել էր, յուրաքանչյուր սպիտակուց մեկ գնդի վրա գնում եմ մեկ ձվի սպիտակուց, սկսում ենք ամբողջ 30-ով եւ որից հետո խորիզը լցոնում ենք վրան։ Եվ համաչափորեն պետք է ծալել բոլոր կողմերը։ Նախապես կմիացնենք գազօջախը, գազօջախը պետք է տաքացվի 350 աստիճան ֆերենհայթով, իսկ եթե ձեզ մոտ գազօջախը միանում է ցելսիուսով 200 աստիճան ցելսիուս, կաթամերը պետք է գազօջախի մեջ եփեն նախապես տաքացված գազօջախում եւ պետք է եփի ընդամենը 40-ից 45 րոպե։ Եվ ահա կպատրաստենք մի մասա, որը պետք է կսել մեր խմորի երեսի հատվածին, կվերցնեմ մեկ ձվի դեղնուցը, 2 թեյի կթալի չապկատ և 1 թեյի կթալ բուսայող, այն լավ պետք է խփել, հարել, բացել, որից հետո կսենք խմորի երեսը, որպեսզի մեր գաթաները ստացվեն գեղեցիկ, գունեգեղ տեսք ունենա և միաժամանակ կտանք շեղ կտրվածքներ։ Ամիջապես կտրելով այն կտեղադրենք տարայի մեջ և կուղարկենք ջեղոց։ Եվ ահա մեր խմորի տեսքը չեփած վիճակում, եւ ահա եփած վիճակում մենք ստացել ենք բազմաթիվ շերտերով փքուն գաթաներ, որոնք իհարկե շատ համով են եւ շատ փխշուն։ Բարի ախորժակ, կհանդիպենք շուտով։ Ձեզ հետ էր SCV Բաղադրատոմսը։